QR-ը զվարթնոցում ինքնաթիռից իջնողների համար է վերջերս է հայտնվել ժամանումների սրահի մաքսային հսկողության գոտում։ Վառ լուսավորված ցուցանակների վրա տարբեր կետերից ուղևորներին հուշում է, եթե ճամպրուկում հայտարագրելու ենթակա ապրանք ունեն, կանաչուղով պարզապես առաջ գնալ չեն կարող, պետք է ընտրեն կարմիր ուղին, լրացնեն անհրաժեշտ փաստաթուղթն ու ստուգում անցնեն։ Տեղադրվել են նոր ցուցատախտակներ, ցուցատախտակները լուսավորված են, ինչպես նաև համալրված են QR կոդերով, QR կոդի վրա ուղևորները պահելով իրենց բջջային հեռախոսները կարող են անցնել պետական եկամուտների կոմիտեի կայքի համապատասխան հղմամբ եւ եռալեզու տարբերակով ցանոթանալ մաքսային օրենսդրության կարգավորումներին եւ ընտրեն կարմիր թե կանաչ ուղիներից որևիցե մեկը։ Մեր նկարահանման ընթացքում Հռոմ Երևան չվերթով Հայաստան եկողների մի քանի ուղեբեր մաքսավորները սարքով լրացուցիչ զննության ենթարկեցին, բայց հայտարագիր լրացնելու հարց չառաջացավ։ Ֆիզիկական անձուղևորը պարտավոր է մաքսային հսկողության կարմիր ուղին ընտրել, երբ օրինակ ոսկյազարդերը ոչ թե իր վրա է գրում, այլ ճամպրուկում են տուփով, կամ կանխիկ մեծ գումար է բերում, առավել հաճախ հանդիպող դեպքերն է ներկայացնում մաքսային տեսուչը։ $10,000 եւ ավել կանխիկ գումար ունենալու դեպքում ֆիզիկական անձը պետք է ընտրի կարմիր ուղին, ինչպես նաեւ հայտարարման ենթակա ապրանքներ ունենալու դեպքում։ Լինում է անձնական իրերի անվան տակ փորձում են մի քանի հատ տարբեր չափսերի թանկարժեք մուշտակ կամ բրենդային պայուսակի առևտրային խմբականակ տեղափոխել, երբեմն մշակված կամ անմշակ ադամանդե քարեր։ Այդ ամենը հիմա մաքսավորները շատ ավելի հստակ են կարողանում տեսնել ճամպրուկների ստուգման փուլում, եւ եթե ուղևորն ինքնուրույն չի ընտրում կարմիր ուղին, նրան ուղորթում են, բացատրում է մաքսային հսկողության պատասխանատու պաշտոնյան։ Տեխնիկական համալուրներից ունենք նոր ռապիսկան սարք տեղադրված ուղեբերների զննման հատվածում, որը ավելի մանրամասն խորացված տեղեկատվություն է տալի մաքսային աշխատակցին, հետագա մաքսային հսկողությունը արդեն ավելի թիրախային իրականացնելու նպատակով։ Հայաստանի սահմանը հատելիս քաղաքացուն ինչ է կարելի ճամպրուկում տեղափոխել, ինչ ոչ, այս մասին Զվարթնոցի ՊԵԿ-ի պատուհանում նաև տպագիր ուղեցույցներ կան։ Ժամերով թռած հոգնած ուղևորին, սակայն հատկապես օտարերկրացիներին, Արմենիա միջազգային օդանավակայանների ու ՊԵԿ-ի QR-ով նոր ցուցատախտակներն են զգոնացնում։ Մաքսավորներն ասում են, ինչ տեղադրվել է, ուղևոր չի եղել ճամպրուկի պարունակության համար կանգնեցնեն, արդարանա թե չեր նկատել, որ պետք է կարմիր կանաչ ուղիներից ընտրի։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։